Պանտոնոյան, ես ձեզ առաջիկայում ժողովուրդը ավելի է շատանալու ձեր կողքին լինելու, որովհետև այսօր ընդհանուր քննարկվում էր նաև, որ կարծես թե ժողովուրդը տուն է գնում, չի գիշերում, ինչպես որ հայտարարվել էր։ Կարծում եք, որ նվազում է գնա։ Դե թվաբանական առումով չպետք է խափենք մեկս մեկու, օրինակ այսօր եղանակային պայմանները նպաստավոր չեն դրա համար, բայց կարծում եմ պայքարող մարդու համար այդ եղանակային պայմանները այդքան մեծ դերակատարություն չպետք է ունենան, բայց ինչ խոսք, դա անդրադառնում է շրջաններում, ձյուն է եկել, ցուրտ է, անհրաապույր եղանակ, միևնույն ժամանակ այսպես քաղաքացիների վրա, որպեսզի կոնկրետ այսօր Իշխան Սաղաթելյանը կանչվել է, քնչական մարմիններ է կանչվել, իհարկե կան զգուշացումներ, կան, բայց գիտեք ինչ, դա չէ էականը, միևնույն է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հեռանալու է, չհեռանա այս շաբաթ, կհեռանա երկու շաբաթից, չհեռանա երկու շաբաթից, ինքնակամ կհեռանան երկու ամսից, որովհետև այս մտնոլորտով, այս անիշխանության պայմաններով արտաքին հարաբերությունները լրիվ զրոյական վիճակում են, որևէ մեկը մեր հետ արտաքին աշխարհում, որևէ պետություն մեր հետ հաշվի չի նստում, կոնկրետ Նիկոլ Փաշինյանի հետ հաշվի չեն նստում, այսպես ղեկավարին այսպես անհնարին է, անհնարին է ուղղակի, եւ հասկա ես ընդդիմությունը մենք, ես, հայեղափոխական դաշնակցությունը, մենք տեսնում ենք, որ մենք օր-օրի տկարանում ենք, այո, մեր տկարությունը նաև, քանի որ մեր գործողությունները հակադարձվում են իշխանությունների կողմից, նրանք իրենց ուժերի գեր լարումով իրենց աթոռներն են պահում եւ հիմնական աշխատանքը թողած են, դա այսինքն ինչ որտեղ մեր, այսպես ասած, չակերտավոր մեր պատճառներով էլ է դա տեղի ունենում, մեր տկարացումը, բայց մենք դա չենք ուզում, որովհետև մենք մի բանում վստահ ենք, որ մեկ օր ավել մնալը, ամեն օր մենք դրանում համոզվում ենք, մեկ օր ավել մնալը իշխանության հայրենիքը, մեր պետականությունը տուժվում է, մարդիկ հույս չեն կարող փայփայել այն իշխանությունների հետ, որոնք իշխանության գալով ամեն օր, երբ որ դեռ COVID չկար, երբ որ պատերազմ չկար, որ ստում են, այսինքն սուտ ասող մարդկանց հետ որևէ մեկը իր հույսը չի կապում, պետք է իրավիճակը պետք է փոխել հանրապետությունում, որ արտագաղթ չունենանք, աղետալի արտագաղթ չունենանք, պետք է կանխենք արտագաղթը, պետք է կարողանանք համախմբվել, պետք է ժողովուրդը ինքը ընտրի իր իշխանություններին, բայց այդ ընտրությունները պետք է չանցկացնի Նիկոլ Փաշինյանը այս անիշխանության պայմաններում, այս թշնամանքի պայմաններում, ես պատկերացնում եմ գյուղերում ինչ տեղի կունենա այս բևեռացված վիճակում, երբ որ ընտրություններն են, կատարյալ քաոս կդառնա, եւ մենք մեր էլ ավելի խոր անդունդում կհայտնվենք դրանից հետո, եւ վստահ չեմ, որ իրենց անցկացրած ընտրություններից հետո լեգիտիմ կճանաչվեն այդ ընտրությունները նկարագրվածս իրավիճակի պայմաններում։ Անտոնյան, նաեւ տեսակետ կա, որ ընդդիմությունը չի առաջարկում այնպիսի ծրագիր ելք, որով ժողովուրդը կկարծի, որ Փաշինյանի գնալով հարցերի լուծում կտրվի։ Կարծում եք, որ դեռևս այն ելքը չի առաջարկում ընդդիմությունը, որի համար ժողովուրդը փող։ Տեսեք, եթե մարդիկ ուզում են անուններ լսել, ովքեր պետք է լինեն, դա Վազգեն Մանուկյանը պետք է որոշի։ Ինչու՞, որովհետև Վազգեն Մանուկյանի կողմից պայման է դրվել նախաձեռնող խմբին, շարժման կուսակ 16 կուսակցություններին, որ մեկ տարվա կառավարություն, որ պիտի ձևավորվի, իրեն պետք է չխոչընդոտեն, չպետք է խանգարեն, որպեսզի ինքը կարողանա իր առաքելությունը, որ վերցրել է իր վրա մեկ տարվա ընթացքում, վերացնել թշնամանքի մթնոլորտը, համերաշխության մթնոլորտ ստեղծել եւ արդարացի ընտրություններ կատարել, եւ այս մեկ տարվա ընթացքում
գահավիժումը գոնե կասեցնելու կարողանա ինքը իրականացնել։ Դա Վազգեն Մանուկյանին պետք է ուղղել այդ հարցը, ովքեր են անուն ազգանուներով լինելու։ Ես վստահ եմ, որ նա ունի իր տեսլականը այդ հարցում։ Ինչ մնում է ծրագիրը, արդեն ասեցի ծրագիրը որն է։ Մենք ընդամենը 1 տարվա ծրագիր ունի Վազգեն Մանուկյանը կատարելու։ 1 տարվա։ Դրանից հետո իշխանությունը պիտի որոշի, ում է ընտրում ազգային ժողով։ Ընդհանրապես վարչապետի գնալով մեր սահմանների հարցերի հետ կապված ինչ որ լուծում կլինի, թե այլևս անհնար է։ Հիմա Ադրբեջանը սահմանազատում է իրականացնում, որը ամենաանհանգստացնող հարց է։ Հարցին լուծում կլինի Նիկոլ Փաշինյանի հեռացման։ Տեսեք, մեկ բանը պարզ է, որ մենք դա տեսնում ենք, որ այսօր սահմանները գծելու ժամանակ մենք չկանք, գծում են ռուսները, ադրբեջանցիները և մեր գյուղապետերը չեն գծում, մեր գյուղապետերը խնդրողի դերում, ապացուցողի դերում են, որ մեր հանդերն էստեղ են եղել, մեր խորտ հարկներն էստեղ են եղել, մեր պատկերացնում եք, այսինքն, բայց ես վստահ եմ, որովհետև նորից եմ ասում, որովհետև այս մարդը չի կարողանում տեղաշարժվի։ Միլիցիայի ուղեկցությամբ 2000 հոգով ոմ չի գնա սահմաներ գծելու եւ այլն։ Իշխանությունը այսօր զբաղված է հիմնական գերխնդիրը իշխանությունը պահելով եւ տեղաշարժվելու հնարավորություն չունի։ Եվ այդ ժամանակն ու հնարավորությունը չունի նաեւ հոգեբանորեն այդ հարցով զբաղվելու։ Սա է պրոբլեմը։ Պետք է խաղաղվի մթնոլորտը։ Անխուսափելի է։ Պետք է Նիկոլ Փաշինյանը իր թիմով, իր պատահական թիմով, պատահական մարդիկ ընտրել են պատգամավորներին եւ չեն ճանաչել իրենց պատգամավորին։ Հասկանում եք, դա ինչ, ումից են հիմա իրենք պահանջում։ Վանաձորցին չգիտի իր պատգամավորներ ով է։ Չենք ճանաչում, ես չգիտեմ մեր պատգամավորն ով է։ Առանց ճանաչելու ընտրել են մարդիկ ու չգիտեն այսօր ումից պահանջեն։ Ընտրել են Նիկոլ Փաշինյանին մերժելու համար Սերժ Սարգսյանին։ Մենք այս պատահականությամբ իշխանությունը ձևավորվել է։